Մենք ապրում ենք բավական դժվար ժամանակներ։ Ամեն րոպե կարող են ծավալվել պատերազմական գործողություններ։ Այդ նույն ընթացքում մենք տեսնում ենք Հայաստանում բավական բարդ քաղաքական կացություն։ Մենք տեսնում ենք անգամ երկպառակտություններ, չարաստատության ծանր մթնոլորտ կա։ Եվ այս մթնոլորտի մեջ մենք տեսնում ենք, որ կան նաև մարդիկ, որոնք մի կողմ թողած այդ ամենը, շատ ավելի կարևոր ու լուրջ բաներով են զբաղված։ Նրանք հասկանում են, որ դժվարության պայմաններում, ծանր պայմաններում, վտանգի դեպքում անմիջապես պետք է զենք վերցնել և պաշտպանել հայրենիքի սահմանները։ Ու ես կցանկանայի, որ միայն խաղաղության մասին մտածենք, բայց չմոռանանք, որ տենց կարևոր պատերազմական գոտում ու շրջանում ենք, ժամանակաշրջանում ենք գտնվում, պետք է պատրաստենք, պատրաստ լինենք բոլորս։ Տեսել եմ այնտեղ, թե ինչպես են իմ տարիքայինները, թե աղջիկներ, թե տղաներ մասնակցում այս զորավարժություններին, և ցանկացա ես էլ մասնակցեմ։ Տեսա, որ շատ դժվարություններ են հաղթահարում, ցանկացա ես էլ հաղթահարեմ այդ դժվարությունները, քանի որ մեզնից է կախված թե մեր հայրենիքի փրկությունը։ Մտածում եմ, որ մեր հայերը պետք է պատրաստ լինեն, եթե հանգարս պատերազմ լինի, իրանց ազգը, իրանց հողը, իրանց երկիրը պաշտպանեն և միշտ իրանց մշակույթը պահպանեն։ Հիմա ինչ է լեղնի, արի ասենք բանակ էլ չգնամ կամ բանակ գնամ, ես իմ ռազմական պատրաստությունը ունեմ, ու ինչ իրավիճակի մեջ արի ասենք մեր հայրենիքը ընկավ, ես արդեն պատրաստի կարամ գամ ու օգնեմ իմ հայրենիքին, ու հետի անրաժեշտ է ավելի շատ, քանի թե ուզելու բան։